Վրդից մինչև կարպետ Գորիսի կանանց զարգացման Ռեսուրս կենտրոն հիմնադրամի արհեստանոցում ստեղծագործ կանայք բուրդ են գզում, թելմանում, ներկում ապադազգահների վրա հիմք են գցում գունագեղ թելերով գործում փոքրիկ կարպետներ։ Կարպետագործության տեսակի կենսունակության ակտիվության համար Ռեսուրս կենտրոնը վերականգնում է գրեթե մոռացված զարդանախշերը, ստեղծում կիրառական իրեր։ Նախշերը մենք ցանկանում ենք վերականգնել եւ այդ վերականգնած նախշերի հիման վրա պատրաստել փոքրիկ կիրառական առարկաներ։ Օգտագործում ենք նաև ավանդական մեր հայկական գույները, որը հիմնականում եղել է բնական բույսերից, ծառերի արմատներից, ծառերի կեղևներից ստացված գույներ, որոնք երբեք չեն գունաթափվում, պահպանում են իրենց գույնի պայծառությունը մինչև ոչնչանալ, այսպես կարելի ասել, ժամանակի ընթացքում։ Հիմա աշխատանքներում հիմնականում ոչխարի կերպար կարելի է տեսնել։ Մայիսին Տաթևի հովտում առաջին անգամ կայանալիք ոչխարի խուզում փառատոնին են պատրաստվում։ Առաջին անգամ կազմակերպող փառատոնը տեղի է ունենալու Հայրենիքի զարգացման նախաձեռնություն եւ Տաթևի վերածնունդ հիմնադրամների նախաձեռնությամբ։ Փառատոնի նպատակն է ուշադրություն հրավիրել այս տարածաշրջանի վրա։ Իշնորհիվ Տաթևի վերածնունդ հիմնադրամի, այստեղ մենք ունենք աշխարհի ամենաերկար ճոպանուղին, բայց մեզ ավելին է պետք։ Մենք տնտեսական զարգացման կարիք ունենք։ Մեզ պետք է, որ մարդիկ գան այստեղ եւ տեսնեն, թե ինչ է հնարավոր անել, ինչ է հնարավոր ուտել, որտեղ է հնարավոր գիշերել, ինչ տեսակի ներդրումներ կարող են անել այս տարածաշրջանում։ Կազմակերպիչների խոսքերով ոչխարների խուզում փառատոնին կլինի ցուցադրություն այն ամենի, ինչը հնարավոր է իրականացնել Սյունիքի մարզում։ Մասնակիցները կարող են ականատես լինել ոչխարների խուզման գործընթացին, կտրվի անսահմանափակ ուտելիք, փոքրիկների համար հետաքրքիր խաղեր կլինեն։ Մասնակիցները ականատես կլինեն բրդի մշակման, թելերի ստեղծման ամբողջ գործընթացին։ Գորիսի կանանց ռեսուրս կենտրոնը փառատոնին կներկայացնի Սյունիքի կանանց ռեսուրս կենտրոնների ցանցը, թե ինչպես է ցանցը զարգացնում ձեռքի աշխատանքները, եւ այնտեղ մենք ունենք տաղավարներ, որտեղ պետք է ներկայացնենք ինչպես ավանդական մեթոդները, ինչպես են ստացել բրդյա թելերը, ամբողջ process-ը, այնպես էլ նաեւ ժամանակակից տեխնոլոգիաները, ինչպես են ժամանակակից տեխնոլոգիաները օգտագործում բրդյա թելերի արտադրության եւ կիրառական արտադրանքի պատրաստման գործընթացը։ Ոչխարի փառատոնը ոչ միայն լավ հնարավորություն է աշխարի տարբեր անկյուններից ներդրողների ուշադրությունը հրավիրել դեպի Հայաստանի հարավային դարպաս, նաև ստեղծագործ մարդկանց համար նոր համագործակցություն ստեղծելու վաճառքի շուկաներ որոնելու միտում ունի։ Մենք ուսուցանում ենք կանանց կարպետագործություն, բրցաթելերի արտադրություն, ձերքի աշխատանքների, կիրառական աշխատանքների պատրաստում, հուշանվերների պատրաստում։ Ես կարծում եմ, որ սա շատ լավ հնարավորություն է նախ կազմակերպությանը ներկայանալու, որովհետև մեր կազմակերպությունը միտված է զարգացնել ձերքի աշխատանքները ամբողջ տարածաշրջանում։ Մյուս կողմից սա կանանց համար լավ փորձ է միմյանց ճանաչելու, փորձ փոխանակելու, կապեր ստեղծելու։ Ոչխարների խուզման փառատոնը տեղի կունենա մայիսի 3-ին։ Այդ օրը հազարավոր հյուրեր ականատես կլինեն աննախադեպ միջոցառման, վստահեցնում են կազմակերպիչները։